kitchen by Tahaya. Make kitchen. Sakai best Tahaya. Make mess. Watch your kids check get a basket. Pass up as my kid with the internet. Vote me. Behind me, I will not make. Give what I still part 6 the banu. Give kinky cheese part general. Pass up as Tavin, I still like a pen. Pass up as Tarek, I still like a pen. Pass up as Kidek Shalit Van Gerten. Hanshin and Zug, Yev Kerchun Gambit. Usutsman Hamar, Hivashagert Geretski, Baru, Bessemin, Davin, Ben Kitchen. Sakai mes higher nasu. Make mes. Watch make it change era dasu. Parsa mes men bach urishe yelen. Parsa mes shabek me karun yelen. Parsa mes mek men dara vod yankun. Yev yelenek shabu yelen kankun. Tar chal chek chan shen me kurishaski. Watch go. Chinu jen zankiz med baski. Yete gerele. Lok med gerkero. Եթե դիրել եք, լող մեծ երկերով, պարզապես մահն են ես սիրահարվել, իսկ մենք հիտական նրան չենք դրվել, ու երբ ճարահակ մեր հողն եք թողել, ուր են որ հասել, որ տեղ եք եղել, ճանացել եք մենք ամեն քի համար, շինել եք կամուջ, կապել եք կամար, ամեն տեղ հետք է հասրել մերքել, ամեն քի նվել մի, առած, երկել, պաշտպանել նրանց, Ամեն տեղ թողեր մեր աչքից ցոլանք, մեր հոգուց մասում և դժխար սրտից։ Մենք քիչ ենք, այո, բայց ոչվում ենք հայ, գիտենք դա չանցած վերքերից դրքալ, բայց նոր խնդությամբ ծնձալ ու հչվել, գիտենք դշնվում կողմ հչվել, ու բարեկամի դարնալ աճակից։ Դուրս գա, մեզ արված վարության տակից, մեկի փոխարեն 10 հանգուցելով։ Հոգուտ արդարի և արեգակի, գիտեք հիարգ եմ մեր կյանքով նաև, բայց թե կավենան մեզ որդի վարել, մենք գիտեք մխար և գրավ մարել, իսկ եթե պետք է խավարը ծնել, գիտեք մոխրանալ որպես բարգերով, և գիտեք նաև մեզ գրքոտ սիրել, բայց ուրիշների միշտ էլ հարգելով։ Մենք մեզ, ոչ մենքից չենք երադասում, բայց մեզ էլ գիտեք, մեզ հայ էլ ասում, և ինչու պիտի չը բարտանակ, կաղ, պիտի լինեք, ու դեղ, շատանակ։ Բավո։